Ողջույն Factor TV-ի հյուրը ժառանգություն կուսակցության հիմնադիր Հայաստան նախկին արտգործնախարար Ռաֆի Ավանյանը վարձեց։ Բարև։ Ըստ Հայաստանի Հանրապետության ազգային համատեղության ծառայության, Հայաստանի եւ Ադրբեջանի համաձայնության համաձայն երկու երկրների սահմանապանը պիտի տեղակայվեն սահմանի երկու երկայնքով, սակայն այդ են եկել տարանթերցումներ քարտեզների եւ ադրբեջանցիները 100-ից 300 մետր առաջ են տեղակայվել 5 կետում, փաշնանն ասում էր, որ դիրքերը Հայաստանի չեն փոփոխվել։ Դա այն հատվածն է կորնիձորի, հա, որով կամուրջ կա եւ այդ նոր, այսպես ասած, միջանցքը սկսվում է այս կողմից, պայմանավորվել են, որ ճշգրտեն քարտեզը եւ մի տեղեկություն էլ երեք գիտենք, Ադրբեջանը փաստորեն փակել էր Գորիս Ստեփանակերտ մայրուղին, բայց պատրաստ է արդեն տեղ կորնիձոր նոր ճանապարհ, այ ինչու ձեր կարծիքով որևէ կերպ չի համբարձվում Հայաստանի Արցախի շուրջ անվտանգան այս ճգնաժամը ռիսկերը։ Մենք չունենք գործող գլխավոր գերակույն հրամանատար եւ չեմ ուզում շատ խորանալ այդ հարցի մեջ, որովհետեւ երկար կարող ենք խոսել դրա մասին եւ չեմ ուզում ձանրաբերնել այս զրույցը դրանով եւ ավելորդ շունչ վատնել։ Դուք գիտեք իմ մոտեցումը և ոչ միայն իմ մոտեցումը։ Ադրբեջանը Հայաստանի ազգային ծրագրի և ղեկավարության բացակայության հանգամանքներում աստիճանաբար իրացնում է իր ծրագիրը, իր ռազմավարությունը և շարունակում է իր նախահարցակ բռնազավթիչ քաղաքականությունը և հերթական անգամ ինքը մտել է Հայաստանի ինքնիշխան տարածք և ցավոք սրդի այս իշխանագարքի, այս գործող ղեկավարի բարապաշարը մտել է նաև մեր պետական մարմիններ և նաև ազգային անվտանգության ծառայության հայտարարության մեջ, ոնց որ չմեղացող արձանագրումներ կան և ոչ մի բան այդ իրականության մասին, որ հերթական անգամ Ադրբեջանը խախտելով դարբեր հայտարարություններ, դարբեր համաձայնագրեր, դարբեր պայմանավորվածություններ, ինքը մտել է մեր տարածք, ինքը խախտել է պայմանավորվածություններ և մենք հերթական անգամ հանցավոր անգործությամբ ոչ մի բան չենք արել։ Այս քաղաքականությունն է, որ ահազանգում է ցեղասպանության վտանգի մասին, հետո հաջորդ բարբերության մասին ասում է, մենք գնում ենք խաղաղության պայմանագրի ուղղությամբ և զոհ ենք տալիս և տարածք ենք գործնում և հայրենիք ենք տալիս և այսպես պիտի շարունակվի, քանի մենք ունենք այս ղեկավար անձնագազմը և մտայնությունը և պատկերացեք, թե պատերազմ լինի և այս ղեկավարությունն է և այս ղեկավարն է, թե ինչ է լինելու մեր հայրենիքի հետ։ Բայց ժողովուրդը նրան չի ընտրել։ Ժողովուրդի մի մասը իրեն ընտրել է, բայց բովանդակային լեգիտիմություն այլևս չկա և արդեն այդ հարցադրումը արդեն ժամանակավրեպ է։ Մենք մինչև մեր մահվան փաստը կարող ենք այս հարց ու պատասխանը տան, բայց ժողովուրդը ժողովուրդի մի մասը ընտրել է, թե չի ընտրել, հայրենիքի մինչև վերջնական հանձնումը և թուրքի Երևան գալը, այդ հարց ու պատասխանը մենք պիտի տանք։ Սա անհնար է այս վիճակը և ես կարող եմ ի վերջո ասել, որ ներգադրությամբ ինքը արդեն լեգիտիմ և ընդրյալ չէ, ինքը հայրենիքի ազգային և պետական շահ չի ներգայացնում, բայց սա արդեն մեր հարցազրույցի բանը չէ։ Ես ասում եմ, որ այսպես որ շարունակվի, Ադրբեջանը Թուրքիայի օգնությամբ ինքը արդեն մտել է պետական սահման, փակել է Գորիս Ստեփանակերտը, տեղը մտել է, վաղը մյուս օրը ինքը մտնելու է այլ պետական տարածքներ,
մենք ունենալու ենք նոր զորքեր, նոր զոհեր, եւ հիմա արդեն խոսում են, որ սահմանաբար զորքը պիտի գա, հա? Դա ճիշտ է փոխարնել պաշտպանության նախարարության ուժերին սահմանապահ ուժերով, կարծես թե Փաշինյանն ասաց, որ Ադրբեջանը տեղեկացրել են, երևի ակնկալում է, որ նա էլ սահմանապաններ կտեղեկացնի։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այլևս Միչանսկի երաշխավորված դրամապանությունը չի գործում, դա նշանակում է այստեղ է սահման, այնտեղ է սահման, եւ հաջորդ քայլը ո՞րն է։ Այդտեղ հաջորդ քայլը այն է, որ Ադրբեջանը դնում է իր բեդական անցագետը, եւ արդեն այնտեղ է վաղը մյուս օրը մենք կտեսնենք առանց որևէ դիմադրության իր անցագետը, եւ որևէ բան չկա, ոչ միայն ռազմավարական ռազմավարություն չկա, մարդավարություն էլ չկա, չենք մտածում, թե վաղը ինչ ենք անելու, նույնը եղավ աղավնոյի հանցումից հետո, երբ չմտածեցինք, թե այդ ենթագարուցվածները, գազը ինչ ենք անում, ոնց է տեղափոխվելու նոր ճանապարհ, ոնց է տեղափոխվելու այս այլանդրանքային անդարային ճանապարհը, չմտածեցինք, թե հաջորդ օրը այդ ցիրկավորում ինչ պետք է լինի, սա հաջորդ օրը շատ բարձ խնդիրներ են։ Հիմա կամ նախ գանխամտածված է, կամ հաջորդ օրվա անգամ նախամտածված մոտեցում չկա։ Այդ դուք փորձառու քաղաքական գործիչ եք, ո՞նց պատահեց, որ Հայաստանի սահմանների անվտանգության շատ հարցեր տրվեցին Ռուսաստանին, Հայաստան-Իրան, Հայաստան-Թուրքիա, այսօր նաև Հայաստան-Ադրբեջան, այստեղ տեղեկություններ կան, որ որոնք իհարկե դեռևս պաշտոնական ճշտման կարիք ունեն, որ այն տարածքը, որտեղ առաջ են եկել ադրբեջանցիներ, տեղակայված են եղել ռուս զինծառայողներ, հայ դիրքապաներ չեն եղել։ Էլի եմ նշում, այս տեղեկությունը պետք է հաստատվի եւ մենք կփորձենք անպայման նաև սա պաշտոնական աղբյուրներ ճշտել, բայց իմ հարցը տվյալն է, այս սա ապտակ չի եւս մեկ անգամ հայկական բոլոր իշխանություններին ընդվում։ Այսօրվա իշխանության ամենամեծ ապտակը երևի թե, հա, որովհետև նրանց օրոք է սա տեղի ունենում եւ շարունակվում տեղի ունենալ։ Բայց նաեւ նախկին իշխանություններին իմաստով, որ որևէ բան չի արվել, որպեսզի Հայաստանի ներուժը լինի այնպիսին, որ ինքը իր սահմանները պահի, անգամ այս դաժան պատերազմից հետո, հա, այլ չասած տասնամյակների մասին։ Գիտեք ինչ, Հայաստանի բոլոր իշխանությունները, նախկինները իրենց մեծ պատասխանատվությունը ունեն եւ ունեին, բայց այս իշխանությունն է, որ հրաժարվել է բոլոր առումներով Հայաստանի եւ Արցախի երաշխավոր լինելու բարդականությունից եւ գարկավիճակից եւ միջազգային դիրքից, որը մենք վաստակել ենք եւ նվաճել ենք եւ բահել ենք, եւ հետո այն, որ ռուսը չի անում, չի կատարում իր գործառույթը, իր պատասխանատվությունը, եւ ճիշտ է այդ քննադատությունը, դա որևէ սրդի ինչ-որ մխիթարանք չէ մեզ, որտեղ մենք ենք հրաժարվել այդ պատասխանատվությունից, եւ ռուսը, որ դաշնագից է եւ ռազմավարական գործընկեր է, մեր շուրջի հակառակորդները իր հակառակորդները չեն։ Չեն, այո։ Այո։ Այդ դա չի գիտակցվում։ Եվ բայց մեր ռազմավարությունը, մեր ազգային շահը պիտի դիտարկի նաև այդ բանը, բայց մյուս կողմից մենք պետք չունենք Ռուսաստանի Դաշնությունը նա որպես մեր հակառակորդ եւս, հա, այնպես որ մենք մեր քայլերով պիտի նաև այնքան այդ խնդիրը չի դրվել եւ չի դրվում ներկա իշխանության կողմից, այն մյուս իշխանությունները, որ մի հարցնեք դա, ես ինչու այս իշխանության բանը չեմ մեկնել, որ այս իշխանությունն է մեզ բերել այս անթունթի եզրին, Հայաստանի սահմանները պահեն հայ զինծառայողները, սա պոպուլիստական ինչ որ բան չլինի, հա, բայց ամեն դեպքում Հայաստանը կարող է, չէ՞, տասնամյակներ այդքան ներուժ գեներացնել, պարոն Հովանես, այս տասնամյակները եւ հատկապես այս 5 տարիները, այո, չմոռանանք այս դասնամյակները, առավել եւս այս 5 տարիները, որտեղ այդ պատասխանատվությունը այս 5 տարիներն են, որտեղ գար հանցնարություն, գար ժողովրդական նեցուկ, գար խոստում եւ գար մեծ դրժում, եւ այդ դրժումի պատասխանատվությունը չի վերցնում, չեն վերցնում, եւ այսպես եթե շարունակվի, եթե չգա իսկուն եւ իդ մտայնության, գարուցվածքի, ղեկավարության, ղեկավարի եւ դիրքորոշումների փոփոխություն, այս աստիճանական ասպատագումը, մուտքը Հայաստան, բռնազավթումը պիտի շարունակվի,
Եվ ոչ միայն այնտեղ, դրանից հարավ, դրանից հյուսիս, եւ մենք պաստորեն պիտի լրելյան վգաները, ագանադեսները, մասնագիտները լինենք մեր հայրենիքի դվճության, մեր հայրենիքի հանցնման, զոհերով, առանց զոհերի, հետո պիտի գարավարական նիստեր լինեն, ջարեր պիտի ասվեն, չգիտեմ, ցեղասպանության փորձը, մի խոսքով, հետո էթնիկ զտում, գիտեք ինչ, ցեղասպանության կոնվենցիայի, ցեղասպանություն նաև ցեղասպանության փորձն է ըստ սահմանման, ուրեմն ցեղասպանության սահմանումը հիմա բավարարվում է, հիմա Ադրբեջանը ըստ Հայաստանի գործող ղեկավարի արդեն իրացնում է ցեղասպանություն, եւ այդ նույն մարդը ուզում է, որ Արցախի ղեկավարությունը, Արցախի Հանրապետության ղեկավարությունը նստի Պանաքսյան սեղանին, ցեղասպանություն իրացնող ղեկավարության հետ, այդ նույն բայց միջազգային մեխանիզմի կոմպոնենտ կա այդտեղ, պարոն Հովանեսյան, ինչից Ադրբեջանը հրաժարվում, դա շատ կարևոր նյուանս է, Բաքու գնալով, Բաքու չգնալով Հայաստանը հրաժարվել է այդ նույն միջազգային մեխանիզմից, որ մենք 31 տարի առաջ Հելսինկիում այս ամիս ԵԱՀԻ հովանավարությամբ իրացրեցինք, որտեղ Հայաստանը դիվանագիտական սեղանի շուրջ ուներ իր դեղը, իր վետոյի իրավունքը, եւ նաեւ Արցախի ընդրյալ ներկայացուցիչները ունենալու էին իրենց դեղը եւ ունեին երկար ժամանակ, եւ Հայաստանը ասաց չէ։ Հետո մենք բողոքում ենք ռուսներից, չգիտեմ ումից։ Ինչին ասավ, չէ, պարոն Հովանեսյան, ես այդ պահը չհասկացա, ինչ ո՞նց է Հայաստանը հրաժարվել այդ միջազգային մեխանիզմից կամ միջազգային դերակատարներից։ Որտեվ ասաց, որ դա մենք դա ռուսների խնդիրն է, ռուսները ներկայում, հա, ներկա ռուսները ապահովում են, հա։ Ռուսները էլ այնտեղ Նիկոլ Փաշնյանին պատասխանեցին, որ այստեղից ասում էր վարչապետը, որ Ռուսաստանը Արցախի անվտանգության երաշխավորը, հա, պատերազմից հետո Հայաստան չի կարող ազդեւիտին դա էր ասում, այդ գործառույթը իրականացնել, Տիկին Զախարյանը ազդեւիտին հերքում էր ասում, էր բացեք նոյեմբերի 9-ը, եւ մենք պատասխանատու ենք նրա համար, ինչ որ գրված է նոյեմբերի 9-ում, իսկ այնտեղ երաշխավորի մասին տեղեկություն չկա, բայց միթե իսկապես Ռուսաստանը չէր հավակնում, հա, խաղապաներով մտնելով Արցախ, այնտեղ անվտանգություն ապահովել գոնե տասնամյակներ։ Ռուսները, ռուս պաշտոնյաները իրենց արտգործնախարարը վերջի շրջանին լեցուն անընդունելի, անհիմ, սխալ, ցինիկ բաներ ասել են, որը պետք է մերժվեին, պետք է պատասխան ստանային Հայաստանի գործող անձանց կողմից, որը չստացան, որպես միջնորդ, որպես ռազմավարական գործընկեր, իրենք գործ չունեին նման բան ասել այն միջազգային ամբիոններից, բայց միայն Ռուսաստանը չէ, որ անընդունելի դիրքորոշում վերցրել է, ուրիշ երկրներ էլ իրենց ժամանակի նման բաներ ասել են, բայց առաջի հերթին դրա ագունքը ո՞րն է, դա է, որ Հայաստանի այս գործող արդեն ոչ լեգիտիմ ազգային շահ, պետական շահ չներգայացնող մարդիկ, իրենք են, որ նույն միջազգային ամբիոններից, նույն ազգային ժողովի ամբիոններից, նույն երկգոմ հանդիպումներում իրենք են դուրս տվել, իրենք են աղբյուր տվել նման դեսագետների, իրենք են ճանապարհ բացել, որ մարդիկ կարողանան նման բան ասել, այդ իջեցվող նշացողի մեթոդապանությունը, դա իրենցից է։ Եվ ասում են, ինքնորոշումից խոսել են 30 տարի, ինչ ենք ստացել, հիմա իրավունքներից եւ անվտանգությունից խոսենք, Ադրբեջանը կարողանալու է իրավունքների եւ անվտանգության, ես հիմա եթեներով պիտի չարաչնորդվեմ, դուք խոսում մի մարդու հետ, որ որպես նախարար, որպես պատգամավոր, որպես ընդդիմադիր, որպես հայմարտ եւ քաղաքացի եւ իրավաբան, ասում են, որ ես սկսպաններ պիտի ճանաչենք ըստ ինքնորոշման իրավունքի, բայց ավելի բարձր կան ինքնորոշման իրավունքը ըստ Մոնտեվիդեոյի կոնվենցիայի, որը պետականության չափորոշիչներն են ներկայացնում, պիտի ճանաչեինք, եւ որքան դժվար է, ոնց որ Ադրբեջանն էր ասում, կանխորոշելով բանակցային գործընթացը եւ վերջնական գարկավիճակը, ասում են, մենք երբեք չենք ընդունելու Արցախի անկախությունը, ինքը պետական դեսագետ էր ներկայացնում բանակցությունների ընթացքին, ուրեմն Հայաստանն է պիտի իր դեսագետը ներկայացներ, եւ պիտի իրավական, քաղաքական
բադմագան, հասարակական աշխատանքով պիտի ինքը դա պաշտպաներ նվազագույն 94 թվականի զինաթաթարի երագոմ զինաթաթարի զուգահեռ, հետո 2016-ին դարբեր արիտներ եղել են։ Դրա համար ես հիմա եթեներով պիտի չասեմ, բայց այդ ինքնորոշումը ասել ենք, pedagogություն ասել ենք, հնարավորություն եղել է, մեծ սխաններ եղել են, բայց երբ որ այս իշխանությունը եկավ 2018 թվականին, ազգային մեծ պաթոսով, չմերժելով անցյալը, ինքնորոշման իրավունքը չհեկնելով, չձաղրելով, միջազգային ամբիոններից չզիջելով, չհանցնելով, դա հետադարձով Պատրաստմից հետո կարող են նույն բառապաշարով խոսել, ինչ որ 2020 թվականի սեպտեմբերի 26-ին։ Եթե մենք երեսպաս չենք, եթե մենք ունենք ազգային իրավունքներ, որոնք անժամանցելի են, որոնք եկել են դարերից և մեր սերունդների հետ պիտի մնան, անգախ այս կամ այն դարվա անհաջողություններից, այո, իրենք պիտի մնան հայրենազրգում, ցեղասպանություն, արևմտյան։ Այսինքն համարյա չկա, պարոն Հովանեսյան, իրականության մեջ, 26-ամսի 26-ին սեպտեմբերի կար։ Գիտեք ինչ, Մինսկի խումբը Ուզում եմ ասեմ, աշխարհը ինչ որ ձև փոխվում է։ Փոխ եւ նորից կփոխվի։ Այո, ավելի վատ կարող է դառնալ։ Ավելի վատ, ավելի լավ։ Դա նաեւ գախված է մեզանից, ստատիկ չէ, դինամիկ է, շարժընթացի մեջ է աշխարհը, բայց դա մեզանից է գախված։ Մենք եթե այսպես շարունակվենք, շարունակենք օբյեկտ լինել, ինքնա օբյեկտ, նաեւ վադը ենթադրելով, մենք մեզնից վադը ենթադրելով, որ այսպես պիտի շարունակվի, այսպես պիտի շարունակվի, Ադրբեջանը աստիճանաբար պիտի 100 մետր, 300 մետր, վաղը 3000 մետր, մենք պիտի ասենք էսկալացիայից պիտի խուսափենք, դրա համար էլի pedagogan մարմինը պիտի բացադրի ժողովրդին, մենք էսկալացիա չենք ուզում, ցեղասպանությունից խուսափելու համար, հա, մարդիկ հետադարձով մեծ քննադատություն դեղացին տաշնակության վրա, որ երի թուրքերի հետ մտան ինչ-որ դաշնակցային հարաբերությունների հետ, չէ՞, 1980-ից, այո, մինչև ցեղասպանությունը, հա, եւ դրա համար ինքնապաշտպանություն բավարար չափով չգազմագերբեցին, հա, հիմա հետադարձով այս կամ այն մոդեցումը կարելի է պաշտպանել կամ քննադատել, չգիտեմ, գործեցենք մի ամբողջ արևմտյան Հայաստան, բայց դա համազգային պատասխանատվություն է, ոչ թե միայն այս կամ այն գազմագերբության։ Իսկ հիմա ինչ է լինում, ասում են մի Բեռնի մի գոմով, որ ցեղասպանություն է գնում եւ ակնհայտ է, որ դրա նախապատրաստությունը գնում է, մյուս կողմում ասում են, մենք նվիրված ենք այդ Դա միջազգային հարության համար չի, որ Հայաստանին ապակառուցողական կողմ չդիտարկեն։ Տեսեք, Ադրբեջանի խոսույթը այն է, որ Հայաստանը խաթարում է անվտանգության ապահովման կենտրոնը։ Մենք 30 տարի բոլոր իշխանությունների օրոք գերդել ենք մեր մարդավարությունը դրա վրա, որ մենք ուզում ենք միջազգային հանրությանը Երևանը կառուցողական։ Այո։ Եվ մենք հասել ենք այստեղ այդ դա սխալ էր։ Դա այդ բահի համար կարող է ճիշտ էր, բայց կարծում եմ, որ մեր բադմության հոլովույթը ընթացքը ցույց է տվել, որ Ադրբեջանը շատ ավելի ճշգրիտ էր, հերադես էր եւ հերահար ռազմավարություն ուներ, որովհետեւ իր դիտանկյունից, իր մոդեցումից ելնելով ինքը իր ազգային շահը դրեց եւ այդ թիրախը վերցնելով ինքը առաջ գնաց եւ մենք այս ռոբեական այսօր ինչ է պետք, այսօր ինչ է պետք իշխանություն բահելու, հարստանալու եւ սա ոչ միայն նախկին իշխանությանը վերաբերում, այլ այսօրվա իշխանության աթորը բահելու համար եւ գեղեցիկ նախադասություններ, շարադրություններ, մի նախադասության ցեղասպանություն, հետո խաղաղության պայմանագիր, սա արդեն անցյալ գադարյալ է, ընդրվել եմ, չեմ ընդրվել, հայրենիք են գործում, եւ սա արդեն ահազանգային իրավիճակ է,
եւ հարցազրույցից այն գոմ է, սա արդեն գոյաբանական, թե գոյության, որն է ճիշտը, չգիտեմ։ Իսկ մեր հասարակությունը ինչպես է ընկալում իրավիճակը, որովհետև շատ տարբեր քննադատականներ կան նաև հասարակության նկատմամբ, որ դուք այդքան էլ սրտացավ չեք, օրինակ նույն Լեռնային Ղարաբաղի ճակատագրի նկատմամբ դուրս չեք գալիս փողոց, կամ չգիտեմ, դառնում են հիմնականային քաղաքական ուժերը, որ փորձեցին այդպիսի գեներացիա անել Արցախի օրակարգով, այսպես իշխանության հարց բարձրացնելով, բայց դա արդյոք արդար մեղադրանք է, պարոն Հովանեսյան, չէ՞ որ նույն Հայաստանի Հանրապետության Հայաստանյան ընդ որում Արցախյան այսպես միասնական, հա, հանրությունը, հայկական հանրությունը տարել է այդ բեռը իր վրա, հա, զոհեր է տվել հազարներով, շրջափակման վնասներ է կրել տնտեսական, մենք կներեք, բայց արտագաղթել ենք միլիոններով, այդ ձեր ասած թալանչիները, գողավազակները շրջաբանակի իշխել են եւ մեր պետական ռեսուրսներն են այսպես վատնել եւ պետությունը հասցրել նաեւ գիտենք որտեղ, հա, արդյոք արդար է մեր քաղաքացիներին հիմա այսպես մեղադրել, ասել դե դուք դե մի բան արեք, չգիտեմ ինչ կարող եք ասել։ Ես ասնես մեղադրանքի եզրաբանությամբ լեզվով չեմ խոսում, ոչ, չէ, ես ձեր չէի ասում, չարապես եմ ասում, ես էլ բոլոր քաղաքացիները մի զամբյուղի մեջ չեմ դնում, դարբեր մոտեցումներ կան եւ ես կարծում եմ, որ մեր ժողովրդի, մեր գիտագիտ հանրության զգալի մասը հասկանում է, թե մեր պետությունը դեպի ուր է գլորվում, այնպես չէ, որ մենք բոլորս տմպիրի ինչ-որ անդարբերության, անհուսության մեջ ենք, ուղղակի ուզում ենք, որ մեր քաղաքացիական ակտիվությունը արդյունավետ լինի, չենք ուզում, որ ինչ-որ նորից աշխուժանանք, փողոց գնանք, չգիտեմ, հրաբարագի չնենք եւ նորից իզուր լինի։ Դրա համար որոշ չափով այո, գա ճակատագրաբաշխություն, բայց մենք պետք է դուրս գանք եւ մեր բանաձևը գտնենք։ Կարող է այս անգամ չլինի միլիոն հոգու ակնկալիքի իրացում հրաբարագի վրա, կարող է ուրիշ ձև լինի, բայց որ փոփոխություն պետք է, դա անհրաժեշտ է, բայց Արդյոք Հայաստանյան հանրությունը ամեն ինչ չի տվել Արցախի համար։ Ակնհայտորեն մենք ամեն ինչ չենք տվել, որովհետև սա Արցախ է, արդեն տեղ է, Գորնիձոր է, Ներքին Հանդ է, Դավուշի եւ Գեղարքունիքի գյուղերի սահման է, Վաղնյուսորը, Գեղամաձովի, Սևանալիջի խնդիր է, եւ էլ չեմ խոսում մարզ-արմարզ, չեմ ուզում մարզերի այսպես թվարգում կատարել եւ հասնել Երևան, որովհետեւ սա այնչ պետք է անի հանրությունը։ Հանրությունը, քաղաքացի, մասնագիտական խմբեր, հասարակական շարժումներ, բոլորը պիտի շարժվեն։ Ժամանակին հույս ունենք բադրանկային, որ փոփոխությունը կարող է գալ իշխանության ներսից, որ իրենք հասկանան, որ եթե նորից մտնենք բադերազմի մեջ, այս գերակույն գլխավորով, այս գուսակցական մոտեցմամբ, անհնար է, պատկերացրեք ինչ է լինելու արդյունքը, եթե այս վիճակով մտնենք ընդլայնված բադերազմ, արհավիրք եւ ոչնչացում։ Ուրեմն եթե չկա այդ գիտակցումը ներսից, որ պետք է փոխվի, պետք է արդագարգ համապետական կոմիտե ստեղծվի, ընդգրկելով ամենագարող ուժերը եւ լինի ահազանգային վիճակ համապետական, ուրեմն ժողովուրդը ինքը պետք է անի, եւ այստեղ մենք պետք է արդահերթ քայլեր կատարենք, եւ ես հույս ունեմ, որ մենք դա կանենք, եւ հույս ունեմ, որ այլընտրանքային մոտեցումները, քաղաքական, հասարակական, դուրս կգան անձնական գուսակցական մեծամտությունից, Մաքրովին անցյալի բերից, նաև արադներից, մեղկերից, եւ կարողանան փոփոխություն բերել, որովհետեւ չեմ տեսնում շարժ, տեսնում եմ քաղցր աթորի բարդույթը, հիվանդությունը, եւ տեսնում եմ ասպես զույգ իրականություններ, տեսնում ենք իրականությունը հիմա
սահմանի վրա, ադրբեջանցին ինչ է անում իրական կյանքում, եւ հետո գալիս են կառավարական նիստ ազգային ժողով եւ շատ հանկիստ տեքստի ընթերցումներ եւ նաեւ դա գալիս է արդեն դա ընթորինակվում է պետական մարմինների մոտ եւ այդտեղ ոչ մի ազդանք չկա, դա բանավոր պայմանավորվածություն է եւ նրանք ովքեր սպանում են մեր զինվորներին, մեր քաղաքացիներին դիպուգահարով անգամ իրենք ուղղակի խախտել են բանավոր պայմանավորվածություն եւ ոչ թե գրավել են հերթական անգամ ինքնիշխան տարածք, հիմա այնտեղ դիրքավորվում են, ոչ մի դեղից ինքնական չեն նահանջում, ոչ մեկը իրենց այնտեղ չի հանելու, ոչ խաղաբա, ոչ մեկը, եւ անգամ ըստ երևույթին նույնիսկ այս իշխանության օրոք, նույնիսկ Պաշտպանության նախարարության ենթակա ոչ մի ստորաբաժանում, այնտեղ սահմանաբա պիտի դնեն, դիմասն ադրբեջանցի սահմանաբա, եւ դա ինչ է նշանակում, Հայաստան, ոնց ասած, Հայաստան, Ադրբեջան, հետո Արցախ, դե ուրեմն ինչպես ես հասնելու Արցախ, արդեն ընդունում ենք, որ այնտեղ էքսկլավ է Արցախը, արդեն ժողովրդին նախապատրաստում են Արցախի ամբողջական շրջափակման, որին հետևում է այդ նույն հայաթափման փորձը, ցեղասպանության փորձը, եւ հետո ինչ, հետո հերթական քաղաքության նոխազներ, պատասխանատուներ, նախկին, չգիտեմ, ռուս եւ այն, բայց ոչ երբեք ես։ Եկեք մի հարցով էլ ամփոփենք մեր զրույցը, իհարկե ձեր ուղերձը պարզ է, խնդիրն է պատասխանը փորձել գտնել Հայաստանի Հանրապետությունում, քաղաքական դաշտում, հա, մեր մեջ, քաղաքացիների, քաղաքական ուժերի, նա այսպես աքսիոմա է, հա, բայց ամեն դեպքում մենք շրջապատված ենք պետություններով, որոնք խոսում են մեր մասին, հա, որոնք փորձում են որոշումներ կայացնել մեր մասին, պարոն Հովանեսյան, մի շաբաթից Լավրովը Թուրքիայի գնում, եւ հետաքրքիր մի բան, Ուկրաինայի եւ Սիրիայի հարցերի հետ մեկտեղ Չավուշօղլուի հետ նա քննարկելու է նաեւ Ղարաբաղյան կոնֆլիկտը, սա տեղի ունենում մի շրջանում, հա, երբ որ Ռուսաստանի արտգործնախարարը նկարագրում է մի սցենար, թե ինչպես պետք է Արցախը գտնվի Ադրբեջանի կազմում, ինչ որ իրավունքների, այսպես ասենք, սահմանումներով, հա, որոնք չկրկնեն բոլորս, երևի թե տեղյակ ենք, դուք ինչ կարող եք ասել, արդյոք հնարավորություն կա չդառնալու հերթական առևտրի առարկան, հա, եւ անձամբ ձեզ համար Ռուսաստանի այս դիրքորոշումը անակնկալ է, թե ոչ? Ոչ, այն երկիրը, որ ԱԳՆԱ աղդամում ունի ռուս-թուրքական մշտադիտարկման կենտրոն, այն նույն ժամանակ, որ ունի խաղաղաբա առաքելություն Արցախում, այդ նույն ժամանակահատվածում, որ Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկերն է եւ նաեւ միջնորդ Արցախյան հարցում, ինքը ունի շահեր, եւ սա երկարատև գործընթաց է, մերթ հագարագործ է Թուրքիային, մերթ գործընկեր, մանավանդ երբ որ իրենք երկուսնալ outsider են միջազգային հանրության, իրենք ուրեմն իրենք իրար գտնում են, եւ այդ դեպքում Հայաստանը շատ պետք է շատ զգուշ լինի դրա համար։ Տեսեք Արցախի անունը ինչ թվարկումների մեջ է, Ուկրաինա, Սիրիա, եւ սա ասում է Տիկին Զախարովան, այսինքն ՌԴԱ ԱԳՆ-ը խոստակ ասում են, որ այս հարցը իրար հետ քննարկվելու են, այստեղ առևտրի դու դիվանագետ է, գիտեք, չէ՞, ոնց է դա տեղի ունենում։ Այո, ես ուղղակի ցավում եմ, որովհետեւ ես փորձում եմ երբեք չանցնավորել եւ հատվածական պատասխաններ կամ վերլուծություններ չդալ այս իշխանագարքի, այս իշխանավիճակի մեջ, ես լուծում չեմ տեսնում, որտեղ Հայաստանը ինքն իր որոշումը կարող է դալ, ինքն իր բովանդակային, մասնակցային ազդեցությունը կարող է թողնել, մենք ներսից պետք է փոխենք ամեն ինչը, իշխանությունը դիրքորոշումը պանովա, ես կարծում եմ, որ մենք ամեն ինչ կարող ենք փոխել, եթե մենք ներսից փոխվենք վերից վար, եւ այդ հնարավորությունը մենք ունենք
նոյեմբեր 9-ին, նվազագույնը 9-ից հետո, էլի ազգային համերաշխության, ազգային վստահության վիճակ ստեղծել, իշխանություն, ընդդիմություն նույն էջի վրա բերել, բայց դա չարեցինք, խորացրինք, հիմա էլ բանդարգություններ, հետապնդումներ, այս վիճակում ես կուզեմ ասել, որ իրական պետական ղեկավարը ուրիշ ձևով պիտի աներ, բայց էլի այդ ներքին վիհերը, բարակտումները, անդունքները կան. Մենք Ռուսաստանի, Իրանի Իսլամական Հանրապետության, նույն արևմուտքի հետ այլ եղանակով մենք կարող ենք խոսել, եթե մենք ունենայինք ինքնիշխան ղեկավարություն, որը շանս կդար, որ մենք դառնանք ինքնիշխան երկիր։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, որ եկաք Ֆակտ TV-ի։ Հյուրընկալել ենք ժառանգության կուսակցության հիմնադիր Ռաֆի Հովանեսյանին։